Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Էդգար Արաքելյանի հետ ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին։ Բարև ձեզ, պարոն Արաքելյան։ Արդես Պարոն Արաքելյան, Հայաստանի արտգործնախարարը չի բացառել, որ առաջիկայում հնարավոր է լավ լուր լինի խաղաղության պայմանագրի հետ կապված։ Ըստ ձեզ ինչ կարող է տեղի ունենալ, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանից հայտարարում են Երևանը պետք է կատարի իր ստանձնած պարտավորությունները, Բայրամովը այսօր է հայտարարել եւ բացի այդ նաեւ կրակոցներ են եղել տան ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը հենց այնպես չի ստորագրել այդ փաստաթուղթը, այսինքն համաձայնեցրել, եւ կարծում եմ Ադրբեջանը որոշակի սպասումներ ուներ, միգուցե ուրեմն գործընթացը դեպի կոնֆլիկտի տանելու, բայց դրանով հանդերձ համոզմունք ունեմ, որ այդ սպասումները չեն արդարացվել։ Այդ սպասումները բնականաբար տարածաշրջանային հակամարտությունների համատեքստում էր, նաև մասնավորապես Իրանի, եւ կարծեք թե Միացյալ Նահանգների Իրան հարաբերություններում կա որոշակի տեղաշարժ, գիտենք, որ Կիրակի օրը էլի հանդիպում կա, 4-րդ հանդիպումն է Միացյալ Նահանգների եւ ուրեմն Իրանի ներկայացուցիչների միջև, եւ այդ համատեքստում կարծում եմ, որ Ադրբեջանի սպասումները չեն արդարանում կոնֆլիկտի գնալու տարածաշրջանում եւ նաեւ միջազգային հանրության ու նաեւ մասնավորապես Միացյալ Նահանգների պահանջները գնալու խաղաղության ստորագրելու այդ համաձայնեցված փաստաթուղթը ստիպում են Ադրբեջանին միգուցե առաջիկա ժամանակահատվածում ստորագրել այդ խաղաղության համաձայնագիրը, այլապես կարծեք թե տարածաշրջանում միակ դեստրուկտիվ ուրեմն կողմը հանդիսանում է կամ մնում է կամ դառնում է Ադրբեջանը։ Գիտենք նաև, որ Թուրքիան էլ որոշակի այսպես նախկինի նման չի պաշտպանում Ադրբեջանի այդ դիրքորոշումները եւ այստեղ կարծեք թե մնում է Ադրբեջանին գնալ եւ ստորագրել այդ փաստաթուղթը եւ կարծում եմ, որ Հայաստանի արտգործնախարարի հայտարարությունը այդ համատեքստում է եւ հույս ունենք, որ այո, առաջիկայում կտեսնենք այդ փաստաթղթի ստորագրում։ Բայց հաշվի առնելով, որ շարունակվում են կրակոցները, այդ իրավիճակը, համարվում է։ Տեսեք, Ադրբեջանը երկակի այսպես իրավիճակի մեջ է եւ այդ երկակի իրավիճակում Ադրբեջանին դրել է Ռուսաստանի Դաշնությունը եւ Արցախյան այդ վերջին հակամարտությունը սկսած 20 թվականից դա պայմանավորվածություն էր, այսինքն Ադրբեջանին պատերազմ սկսելու թույլտվություն տվել են տարածաշրջանի կարևոր խաղացողները եւ մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունը եւ դա թույլատրվել է որոշակի պայմանավորվածությունների արդյունքում, այդ պայմանավորվածությունները բնականաբար եռակողմ են եղել, որի մի կողմը նաեւ Թուրքիան է եղել եւ բնականաբար այս համատեքստում Ադրբեջանը ունի որոշակի պարտավորություններ Ռուսաստանի առաջ եւ հենց այնպես ուղղակի գնալ եւ խաղաղության փաստաթուղթ ստորագրել, ես կարծում եմ եթե նման իրավիճակ լիներ, եթե նման հնարավորություն լիներ, ապա Ադրբեջանը շատ վաղուց կստորագրեր այդ փաստաթուղթը եւ այս կրակոցները ես կարծում եմ այդ համատեքստում են նաեւ բավարարելու որոշակի արտաքին քաղաքական խաղացողների այսպես ցանկությունները ցույց տալու, որ այնուամենայնիվ իրենք եթե նույնիսկ գնում են խաղաղության, ապա դա անում են դժկամությամբ։ Ինչպես է Ռուսաստանը թույլ տվել Ադրբեջանին պատերազմ անել, սկսել։ Ռուսաստանը Ադրբեջանին պատերազմ սկսելու թույլտվություն է տվել այն ժամանակ, երբ որ ստորագրել է խոշորածավալ զենքի վաճառքի այդ պայմանագրերը, սկսած, եթե չեմ սխալվում, 2005-2007 թվականներից եւ բնականաբար եթե Ռուսաստանը այս տարածաշրջանում իր մերձավոր տարածաշրջանում որևէ մի երկրի զենք է վաճառում, ապա վաճառում է կամ տալիս է նաև դա օգտագործելու քաղաքական ուրեմն այսպես թույլտվությունը եւ այդ առումով մենք գիտենք, որ սկսած 2007 թվականից Ռուսաստանը ավելի քան 5-6 միլիարդ դոլարի զենք է վաճառել
Ադրբեջանից, իսկ այդ զենքը հենց այնպես չի վաճառել, այդ զենքը առաջին անգամ կրակել է 2016 թվականին եւ հաջորդ կրակոցը մենք տեսել ենք արդեն 2020 թվականին։ Եվ այս օրերին ինչ Հայաստանում նշում են Եվրոպայի օրը, Նիկոլ Փաշինյանը նախընտրեց Մոսկվայում լինել։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք սա եվրոպական ուղուց շեղվել չէր, ինչպես որ հայտարարում են այն անձինք, ովքեր ջատագովն էին այն նախագծի Եվրոպական միության հետ հարաբերությունները խորացնելու, որը խորհրդարանը ընդունեց։ Գիտեք, եթե կար հնարավորություն չգնալու, ցանկալի էր չգնալ, բայց մյուս կողմից ես չեմ ուզում այսպես կատեգորիկ եւ ծայրահեղ մեկնաբանություններ տալ, տեսեք, այդ ձեր կողմից նշված շատ անձինք նաեւ ամիսներ առաջ, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնում էր ԱՊՀ գագաթնաժողովին մասնակցելու, այդ էլի նույն ձևով մեկնաբանում էին, որ սա հետքայլ է դեպի Եվրոպա, հա, այսպես եւ այլն, բայց մենք տեսանք, որ այդ նույն ԱՊՀ գագաթնաժողովին ժողովից հետո հայտարարվեց, որ հանդիպում է տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի միջև եւ այդ հանդիպումների արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական սահմաններից ու նաեւ մասնավորապես Զվարթնոտ օդանավակայանից դուրս են գալու ռուսական սահմանապահները եւ այդ նույն մարդիկ էլի հայտարարեցին, որ սա մեր ինքնիշխանության դեպի մեր ինքնիշխանություն ուրեմն գնալու քայլ է, շատ կարևոր գործոն է եւ դրա համար ես չեմ ուզում այդ մասնակցությունը այդ տեսանկյունից դիտարկել, շատ ավելի ուրեմն կարևոր է դիտարկել ինստիտուցիոնալ գործընթացները, քան նման որոշակի քայլերը պայմանավորված ինչ որ իրադարձություններով, իսկ ինստիտուցիոնալ գործընթացները ցույց են տալիս, որ ընդհակառակը Հայաստանը հետքայլ չի անում, թե ուրեմն իմ կողմից արդեն նշված սահմանապահների դուրս բերումը սահմանային գոտուց, թե Եվրոպական միության հետ սկսված այս նոր գործընթացը մենք գիտենք, որ վիզաների ազատականացման բանակցություններն են սկսվել եւ այլն, առաջիկայում կստորագրվի Եվրոպական միության հետ նոր փաստաթուղթ, որը կլրացնի արդեն իսկ արկա ՍԵՊԱ-ի պայմանագիրը եւ այսպես շարունակ եւ հետեւաբար ես այդ տեսանկյունից չեմ մեկնաբանի, որ սա հետքայլ էր որդեգրված կուրսին, կրկնեմ, եթե կար հնարավորություն չգնալու, այո, պետք էր չգնալ, իսկ միգուցե այդ այցելությամբ միգուցե որոշակի արդյունքներ էլի ունենք, հա, Հայաստանի Հանրապետության համար դրական առումով, եթե կլինեն նման արդյունքներ, առաջիկայում կիմանանք։ Ըստ ձեզ ինչ կարող է լինել, ինչի մասին կարող ենք իմանալ, որ ոլորտին առնչվող Դա կարող է առնչվել հենց խաղաղության գործընթացին։ Ես նշեցի, որ խաղաղության գործընթացում թերևս միակ ուրեմն շահագրգիռ կողմը, որը չի ցանկանա այս տարածաշրջանում, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը կնքեն խաղաղության պայմանագիր եւ գնան խաղաղության, դա առաջին հերթին Ռուսաստանն է, որը ունի այս տարածաշրջանում իր ազգային պետական շահերը, իսկ այդ ազգային պետական շահերը սպասարկելու համար այս տարածաշրջանում Ռուսաստանին անհրաժեշտ են որոշակի կոնֆլիկտներ։ Եվ փաստորեն Միացյալ Նահանգների կողմից էլ գործուն ջանքեր, որ ակնկալվում էր, տեղի չունեցավ, հատկապես Թրամփի վերջին հայտարարությունից հետո այն, որ սպասում է հայ-ամերիկյան ռազմական համագործակցության խորացմանը, կարծեք Միացյալ Նահանգները հետ է քաշվել այս հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից։ Մենք հիմա չգիտենք, թե ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում ուրեմն այդ դաշտում, հա, կոնկրետ խաղաղության համաձայնագրի ստորագրման առումով Միացյալ Նահանգների ներգրավվածությունը, բայց մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների բավականին բարձրաստիճան պաշտոնյաներ այդ առումով հստակ հայտարարություններ են տարածել, թե Միացյալ Նահանգների արտգործնախարարը, թե ուրեմն Մարկո Ռուբիոն, թե նախկին արդեն ազգային անվտանգության հարցով Թրամփի խորհրդականը եւ այդ հայտարարությունները հստակ են, որ պետքա ստորագրել այդ փաստաթուղթը եւ գնալ խաղաղության եւ դա պետքա անել հիմա եւ կարճ ժամանակահատվածում եւ հետեւաբար ես կարծում եմ, որ
ռեալ դատողություններ կամ մեկնաբանություններ անելու համար անհրաժեշտ է իմանանք այս փուլում Միացյալ Նահանգների ներգրավվածության աստիճանը, իսկ որ Միացյալ Նահանգները ներգրավվածություն ունեն, ես դրանում համոզված եմ։ Ինչպես է դա երևում Միացյալ Նահանգների ներգրավվածությունը, միայն այդ դատարկ հայտարարություններով։ Այդ հայտարարությունները ուղղակի հայտարարություններ չեն եւ Միացյալ Նահանգները որպես պետություն մշտապես ցույց է տվել, որ այդ հայտարարությունների հետևում կան նաեւ գործողություններ, իսկ այդ գործողությունները պետքա միտված լինեն այդ համաձայնագրի ստորագրմանը եւ եթե առաջիկայում կստորագրվի այդ համաձայնագիրը, մենք նաեւ կիմանանք, թե օրինակ համաշխարհային գերտերություններից ովքեր ինչ չափով են ներգրաված եղել եւ ինչ ճնշումներ են բանեցրել կողմերի վրա կամ տվյալ դեպքում Ադրբեջանի վրա, որպեսզի այդ համաձայնագիրը տեղ ունենա։ Բայց իսկապես կան այդ ճնշումները, որովհետև եթե լինեին արդյունքները կտեսնեինք։ Բե արդյունքները ել եմ ասում, թեկուզ այն որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը այսպես պոզիտիվ, հա, դիրքորոշում է հայտնում, դա էլ որոշակի արդյունք է, սա նշանակում է, որ հենց այնպես օդի մեջ որևէ բան չի ասում, նշանակում է, որ կան գործընթացներ եւ այդ գործընթացները գնում են որոշակի դրական հունով եւ վերջնարդյունքը բնականաբար պետքա լինի այդ համաձայնագրի ստորագրում։ Ներքաղաքական թեմաների անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու հարցն է օրակարգում եկել, քաղաքացիական նախաձեռնություն կա, որը նման հարցով դիմել է խորհրդարանի բոլոր խմբակցությունների падգամավորներին, Հովիկ Աղազարյանն է ՔՊ-ից հեռացած հայտարարել, որ ինքը եւս նման գործընթաց է սկսում, ինչու է հանկարծ այս փուլում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը առաջ եկել։ Ես չեմ կարծում, որ նման հարց է առաջ եկել, պարզապես սա քաղաքական ֆարս է կամ նույնիսկ քաղաքական էլ չէ, որոշակի միգուցե անլուրջ մարդկանց որոշակի ուրեմն նախաձեռնություն է, որը ֆարսի է նման, քանի որ իրականության մեջ բոլորս գիտենք, որ դրա հնարավորությունը չկա եւ բացառվում է եւ բերել նման նախաձեռնություն մտցնել օրակարգ, դա նշանակում է սեփական անձը կամ քաղաքական ուժը կամ չգիտեմ շրջապատը դնել այսպես անլուրջ վիճակի մեջ։ Ես այդպես եմ անցալում եւ մեկնաբանում։ Հիմա տեսեք քննադատություններ կան, օրինակ այդ Էդգար Ղազարյանը իր նախաձեռնության շրջանակներում մեղադրում է ընդդիմությանը, որ անվստահության գործընթաց չեն սկսում, ընդդիմությունը ունի ռեալ շանսեր նման գործընթաց սկսելու, թե ոչ։ Տեսեք, այստեղ ես ավելի շատ այդ գործընթացը դիտարկում եմ որպես այդ ձեր նշած ընդդիմության տարբեր թևերի միջև հանրային մակարդակում ռազմորկաներ, հա, այսպես սկսելու գործընթաց, միմյանց մեղադրելու, հա, ինչ որ հանրությանը ինչ որ բան ցույց տալու գործընթաց եւ ոչ ավելին, հա, միակ արդյունքը դա է լինելու։ Միմյանց միջև այսպես բախումներ, միմյանց միջև փոխադարձ քննադատություններ եւ այլն։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ նախ ընդդիմության ռեսուրսի առումով կա պարզ թվաբանություն, թե ինչքան ձայներ ունի ընդդիմությունը խորհրդարանում եւ այդ ձայներով նույնիսկ եթե բոլորը միավորվեն, հնարավոր չի իմպիչմենտի գործընթաց սկսել, հետեւաբար կրկնեմ, այստեղ ավելի շատ միմյանց միջև այսպես բանավիճելու կամ միմյանց մեղադրելու առիթ է սա, քան Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտ անելու, հավաստիացնում եմ ձեզ, որ այս իմպիչմենտի գործընթացից Նիկոլ Փաշինյանը դուրս կգա շատ ավելի ուժեղացած, քան մինչ այդ էր։ Որ նշում եք ռազմորկաներ կան, դա Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի միջև է։ Իհարկե դա արդեն այնքան ակնհայտ է, որ նույնիսկ իրենք չեն թաքցնում։ Ինչի շուրջ է իրենց ռազմորկան։ Տեսեք, այս երկու անձը մշտապես ունեցել են հակասություններ եւ այդ հակասությունները այսօր չի ծնել կամ այդ հակասությունները Նիկոլ Փաշինյանը չի առաջ բերել, պարզապես Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարում այդ հակասությունները շատ ավելի սրվել են եւ սկսած Սերժ Սարգսյանի նախագահության ամբողջ ժամանակահատվածում ուրեմն
Մշտապես Ռոբերտ Քոչարյանի ականջները երևացել են Հայաստանում Սերժ Սարգսյանի դեմ իրականացվող բոլոր ներքաղաքական գործընթացներում, դա սկսած այդ հիշում եք եռյակ միություն կար, քառյակ միություն կար եւ այլն եւ այլն։ Նաեւ Ռուսաստանի հետ Սերժ Սարգսյանի հարաբերությունների վատթարացման առումով նաեւ Սերժ Սարգսյանի շրջապատը ուրեմն ակնհայտ կամ քողարկված ձևով մեղադրել է Ռոբերտ Քոչարյանին եւ նրա շրջապատին Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու առումով եւ այսօր այդ հարաբերությունները սլվել են նաեւ ներկա ներքաղաքական գործընթացներում եւ գիտենք որ վերջին 4-5 տարիներին այդ թիմերը փորձել են քաղաքացիական պայմանագրին եւ նրա ղեկավարին այսպես իշխանազրկեն, սակայն չի հաջողվել եւ այս առումով նրանք փորձում են այդ անհաջողությունների եւ ձախողումների ուրեմն մեղադրել միմյանց այդ անհաջողությունների եւ ձախողումների մեջ եւ միևնույն ժամանակ ցույց տալ հանրությանը իրենց տեսակետները ցույց տալ միգուցե հանրությանը որ իրենք էլի միմյանցից տարբերվում են բայց մեծ առումով ես համոզված եմ որ եթե գա ինչ որ մի X պա որ իրենք համոզված լինեն որ կկարողանան ուրեմն Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից, ապա նրանք կմիավորվեն այդ ռազմավարական նպատակի շուրջ եւ իրենց միավորողը կլինի ոչ թե իրենց շատ մեծ ցանկությունը, որ իրենք ցանկանում են միմյանց հետ հանդես գալ մեկ ճակատով Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության դեմ, այլ նրանց կմիավորի այն արտաքին քաղաքական բևեռը, որը իրենց այստեղ պահում է եւ սնում է եւ ամեն հնարավոր քայլեր անում է, որպեսզի Հայաստանում տեղի ունենա իշխանափոխություն։ Բայց դու կարծում եք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջև այս անթակույց բախումները դա իրական է, իրենց իրական քաղաքական այսպես դիրքավորումներն են, թե դա այլ այսպես ինչ որ բան է քողարկում։ Տեսեք, որքանով ես շատ ավելի տեղյակ եմ, հա, իրենց թիմերի ներկայացուցիչներից ավելին ասեմ, իրենք, հա, այդ հատկապես թիմերի առումով իրենք միմյանց ատում են ոչ միայն Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի մակարդակներում, այլ դրանից անմիջապես ներքև այդ շերտերում իրենք ատում են միմյանց եւ այդ ատելությունը բավականին ակնհայտ է, սակայն ես նշեցի, որ ինչ որ X պահի, եթե իսկապես ռեալ հնարավորություն լինի ուրեմն իշխանափոխություն իրականացնելու, ապա ես համոզված եմ, որ իրանք այդ ռազմավարական նպատակի շուրջ կհամախմբվեն, իսկ իրենց համախմբողը ոչ թե լինելու է իրենց անձնական ցանկությունները, այլ այն աշխարհակաղակական բևեռը, որ իրենց այսպես տիկնիկների նման խաղացնում է Հայաստանի քաղաքական դաշտը։ Ինչն է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի եւ նրանց թիմերի միջև այդ ատելության պատճառը, արդյոք կար մի բան, որ Սերժ Սարգսյանը խոստացել էր ըստ ձեզ Ռոբերտ Քոչարյանի համար եւ չի արել, օրինակ 13 թվականին իշխանությունը փոխանցելը դա կարող էր լինել։ Ես կարծում եմ, որ այստեղ իշխանության խնդիրն է, իհարկե Ռոբերտ Քոչարյանը ցանկանում է էլի գալ իշխանության կամ իր դեմքով կամ իր որդու դեմքով, բայց ես համոզված եմ, որ նաև Սերժ Սարգսյանը եւ իր թևը կամ իր թիմը նման ցանկություն չունի եւ նաև նման ցանկություն չունի Ռոբերտ Քոչարյանը տեսնելու Սերժ Սարգսյանին կամ նրա որևէ թիմակցի կրկին Հայաստանում իշխանության գլխի։ Մյուս կողմից էլ նաև Ռոբերտ կան նաև տեղեկություններ, ըստ որի օրինակ Ռոբերտ Քոչարյանը մեղադրում է Սերժ Սարգսյանին, հա, Հայաստանում այդ հեղափոխության մեջ եւ իր դեմ ծավալված այս գործընթացներում իր անթակույց կամ քողարկված մասնակցության մեջ դա է պատճառը հիմնական գլխավոր ես կարծում եմ էլի խնդիրը իշխանության շուրջ է եւ այս երկու նախկին նախագահները փորձում են ամեն կերպ գալ իշխանության կամ ուղիղ իրենց դեմքով կամ ոչ եւ այս առումով իրենք շահերը հակադիր են, քանի որ կրկնեմ Սերժ Սարգսյանը չի ուզում որ Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության, Ռոբերտ Քոչարյանը չի ուզում որ Սերժ Սարգսյանը գա իշխանության։
Այսինքն նրանց երկուսի համար առանձին Նիկոլ Փաշինյանն ավելի նախընտրելի է։ Դե ուրեմն այսպես ասեմ, ապրիորի ստացվում է այդպես, եթե իրենք մեկը մյուսին խանգարում են, հա, նշանակում է այստեղ ուրեմն մի կողմ դնենք Նիկոլ Փաշինյանի գործոնը, ցանկացած իշխանություն, հա, լինի Նիկոլ Փաշինյանը կամ մեկ ուրիշը, բնականաբար այստեղ շահելու է, եւ դրան գումարենք իրենց խոցելի, հա, վիճակը, անցյալում իրենց թույլ տված լուրջ սխալները, այս ամենը գումարելով բնականաբար ցանկացած իշխանություն շատ ավելի շահավետ դիրքում կհայտնվեր նման ընդդիմություն ունենալու պարագայում։ Դա այս իշխանությունը չի թաքցնում, որ իրենց համար քոչարյանական կամ Սերժ Սարգսյանական ընդդիմությունը այսպես երկնքից թափվող մանան է, որովհետև Ալեն Սիմոնյանն էլ ասում է հենց մի հատ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Վանեցյանը, Վազգեն Մանուկյանը խոսեն, մեր ռեյտինգը կբարձրանա։ Բայց ինչքանով է ճիշտ նման իրավիճակում, նման պայմաններով քաղաքական դաշտ կառուցելը, նման պայմաններում ընտրապայքարի մեջ մտնելը։ Տեսեք, կա երկու տարբերակ քաղաքական դաշտը մաքրելու։ Բոլորս գիտենք, թե ովքեր են այս մարդիկ, բոլորս գիտենք, թե քաղաքական ինչպիսի անցյալ ունեն, բոլորս գիտենք, թե կոռուպցիոն ինչ սխեմաների մեջ են իրենք ներգրաված, կամ պետքա քաղաքական գնահատական տալ այս մարդկանց, ուրեմն տեղափոխել իրավական դաշտ եւ արգելել այս մարդկանց մասնակցությունը քաղաքական գործընթացին, որը միգուցե շատ ուրեմն լրագրողներ կամ քաղաքական թիմեր համարեն ոչ ժողովրդավարական, եւ մյուս ճանապարհը էս է, ինչ որ արվում է, այսինքն թողնել մնալ քաղաքական դաշտում եւ ժամանակի ընթացքում բնական գործընթացների արդյունքում այս մարդիկ աշճանաբար դուրս մղվեն քաղաքական դաշտից, որքանով դա հնարավոր է։ Հիմա այս երկու տարբերակներից մեկը պետքա ընտրի եւ իշխանությունը ընտրել է այս վերջին տարբերակը, բայց ես եթե իմ տեսակետը, ապա ես կարծում եմ, որ պետքա ընտրվեր առաջին տարբերակը եւ դա բոլորովին էլ հակաժողովրդավարական չի, քանի որ տեսեք վերջերս Եվրոպական միության մի շարք երկրներում տեղի ունեցան գործընթացներ, երբ որոշ քաղաքական ուժերի ըստ էության արգելվեց մասնակցել ընտրությունների, արգելվեց մասնակցել ուրեմն քաղաքական գործընթացների եւ դա պատճառաբանվեց հետեւյալ կերպ, որ այդ քաղաքական ուժերը կամ անձանցները հակահամակարգային են, հակաժողովրդավարական են, հակա ուրեմն պետական են եւ այլն, եւ այդ հիմքով այդ մարդկանց արգելվեց ուրեմն մասնակցել տվյալ երկրներում քաղաքական գործընթացներին եւ ընտրություններին, դա Ռումինիան էր, դա Ֆրանսիան էր, դա Գերմանիան էր, այդ երկրները համոզված եմ շատ ավելի ժողովրդավարական են, քան Հայաստանը եւ փաստացի կա այլևս Եվրոպական միությունում նման պրակտիկա, հա, ժողովրդավարական, երբ հետաքննության արդյունքում կոնկրետ ուժեր համարվում են հակահամակարգային եւ հակաժողովրդավարական եւ նրանց մասնակցությունը քաղաքական գործընթացներում արգելվում է։ Իսկ հայաստանյան կոնկրետ որոշակի քաղաքական ուժերի դեպքում դա շատ ավելի հեշտ է ապացուցել, թամենը նրանց հայտարարությունները Հայաստանի ինքնիշխանության, ժողովրդավարության, անկախության հետ կապված բավական է, որպեսզի այս քաղաքական ուժերին ու նրանց պարագլուխներին համարել հակաժողովրդավարական, հակապետական, ուրեմն ինքնիշխանությանը դեմ քաղաքական ուժեր եւ դուրս դնել քաղաքական ուրեմն գործընթացներից, ել չհաշված այն նախկինում ունեցած կոռուպցիոն ուրեմն պատմությունները, որ կա։ Տեսեք, հիմա այս նախընտրական շրջանի հետ է կապված, թե ինչի, բայց Նիկոլ Փաշին ոչ միայն Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են ակտիվացել, այլ նաև Նիկոլ Փաշինյանն է բավականին ակտիվ, ավելի վաղ սկսել էր այդ կրթությունը նորաձև է շարժումը կամ չգիտեմ ինչ որ արշավը։ Դուք ինչ եք կարծում, արդյոք Նիկոլ Փաշինյանն այն անձն է իր հնարավորություններով, կարողություններով, որ կարող է այլ մարդկանց կրթել։ Տեսեք, նախ այդ կրթությունը նորաձև է շարժումը նախաձեռնել է Նիկոլ Փաշինյանի տիկինը Աննա Հակոբյանը,
Ես տեղյակ եմ այդ շարժումից եւ այստեղ սարսափելի որևէ բան չեմ տեսնում։ Սա ինչ որ տրենդ է, որը մտցվում է հասարակության մեջ եւ ես այն թեզի կողմնակիցը չեմ, որ որոշակի մանրամասնությունների տիրապետելով այդ ուրեմն հասարակական նախաձեռնությունից այն տեսակետի կողմնակիցը չեմ, որ սա ինչ որ նախընտրական արշավ է սկսվել եւ այլն եւ այլն։ Ես դա հավաստիացնում եմ, պարզապես հանրային նախաձեռնություն է, որը հանրության մեջ տարածվում է կրթության կամ կրթվելու գաղափարը եւ այստեղ որևէ այլ ենթատեքստ կարծում եմ չպետքա ուրեմն փնտրել, իսկ ինչ վերաբերում է այս կամ այն մարդու կրթելու կամ չկրթելու հնարավորությունների մասին, նայած թե մենք ինչ ենք ցանկանում կամ ինչ ենք պատկերացնում կրթության անվան տակ, այսօր կրթական process-ները դարձել են շատ ավելի հասանելի եւ ցանկացած մարդ, օրինակ դուք ձեր լրագրողական փորձով կարող եք այո որոշակի գիտելիքներ փոխանցել այլ ուրեմն երիտասարդների, ովքեր ցանկություն ունեն լրագրության ասպարեզում դրսևորել իրենց եւ ձեր փորձը կարող է որոշակի առումով օգտակար լինել եւ այդ գիտելիքը ինչ որ փոխանցում եք դա նույնպես կրթության կոմպոնենտ է եւ ինչ որ առումով կարող է օրինակ լրագրության ասպարեզում կրթել կոնկրետ մարդկանց։ Չէ, բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը ինքնավստահ հայտարարում է, որ 7 տարի ինքը չի կարողացել իր իսկ կառավարության ներդրած բարեփոխման մասին հանրությանը լիարժեք տեղեկություն տա, որպեսզի հանրությունը կարողանա դրանից օգտվել եւ փոխաբերական իմաստով ասում է, որ մենք 7 տարի նույն դասան ենք մնացել, ինչպես կարող է նա նոր բան կարողանա սովորեցնել մարդկանց, երբ որ որպես բարձրաստիճան պաշտոնյա իր կառավարության ներդրած այսպես թեկուզ լավ ասենք բարեփոխումը չի կարողացել լիարժեք քաղաքացուն հասցնել։ Տեսեք, այստեղ մենք բախվում ենք շատ կարևոր խնդրի, բարեփոխումների խնդրին ու այս այսպես ձևակերպենք, եթե նույնիսկ դա բացասական, հա, օրինակ է, այդ բացասական օրինակը ներկայացնելու եւ պատճառները վերհանելու այդ ամբողջ գործընթացը կարող է լուրջ գիտելիք լինել, որպեսզի հետագայում նրանք, ովքեր կզբաղվեն Հայաստանում բարեփոխումներով, չձախողեն կամ առնվազն հաշվի առնեն այդ փորձը։ Իսկ այդ խնդիրը ես կկապեմ ոչ թե կրթության կամ կրթված լինելու հետ, այդ խնդիրը ես կկապեմ որոշակի համակարգային խնդիրների հետ, ինստիտուցիոնալ բարեփոխումները եւ այստեղ իսկապես կան խնդիրներ, որոնք պետք է շտկվեն, քանի որ մենք այո բազմիցս տեսել ենք այսպես բարեփոխումներ, որոնք հայտարարվել են, սակայն ներքև չեն իջել եւ պետքա ուրեմն այդ ներքևի օղակներից հարցնել, օրինակ կոնկրետ տվյալ ես ինքս անձամբ եղել եմ տարբեր ուրեմն համայնքներում, օրինակ այսօր կառավարությունը ունի բավականին իսկապես հետաքրքիր օրինակ գյուղատնտեսության հետ կապված ուրեմն ծրագրեր, որոնց մասին մեր գյուղերում եւ համայնքներում տեղյակ չեն եւ դա փաստացի ուրեմն դրա մեղավորները այն չինովնիկներն են, ովքեր կառավարության ընդունած որոշումները վերևից չեն իջացնում հանրության մոտ, որպեսզի հանրությունը տեղեկանա եւ ուրեմն գնա կամ օգտվի այդ ծրագրերից։ Եվ վերջում դուք ինչպես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվայի ավելի այն դետալները, որ օրինակ ռուս լրագրողը նախ ասում է, որ Ադրբեջանի նախագահն է, հետո նույն պահին իրեն ուղում է Նիկոլ Փաշինյանն ու Լուկաշենկոն միմյանց կողքի էին նստած, հետո ընդդիմադիր դաշտը մեր հայաստանյան լուսանկարներ էր տարածում, թե իբր Նիկոլ Փաշինյանին փորձում են հեռու պահեն, աթոռը հեռու է դրած։ Սա ճիշտ է, սրանք այցի գլխավոր դետալները չէին, բայց այնուհանդերձ հիմա սա ավելի շատ է տեղեկատվական հարթակներում, այսպես ասած, լցրած, քան հիմնական շեշտադրումները, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մեր հայաստանյան տեղեկատվական դաշտը առողջանալու խնդիր ունի։ Սա նշանակում է, որ նույն այդ հայկական անկախ Նիկոլ Փաշինյանին ընդունել չընդունելուց, անկախ Նիկոլ Փաշինյանի անձի նկատմամբ վերաբերմունքից,
Սա նշանակում է, որ այդ լրատվամիջոցները, այսպես կոչված չակերտների մեջ լրատվամիջոցները չեն տարբերվում նույն ռուսական այդ պրոպագանդիստական այդ սկաբեևաներից եւ ադրբեջանական լրատվամիջոցներից, ովքեր փորձում են ուրեմն նսեմացնել Հայաստանի Հանրապետության ղեկավարի այնտեղ գտնվելը, իսկ մնացած տարածված այդ ամբողջ նկարները եւ, չգիտեմ, մեկնաբանությունները դրանք մանիպուլյացիաներ են, քանի որ նկար էր տարածվել, որ Լուկաշենկոն եւ Պուտինը խոսում են եւ Նիկոլ Փաշինյանը առանձին նստած են։ Նախ այդ հերթականությունը պետք է նշենք, որ ըստ արարողակարգի այբենական կարգով են այդ նստեցումները կատարվում, այդտեղ որևէ նորություն չկա։ Եթե այդպես վերցնենք, ապա Սի Ցզինպինն էլ էլի նույն հեռավորության վրա է գտնվում, ուրեմն Վլադիմիր Պուտինից, ինչպես Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար այս ամբողջը մանիպուլյացիայի արդյունք է եւ ցավոք սրտի հայաստանյան այդ քաղաքական շրջանակները սպասարկող ուրեմն այդ պրոպագանդիստական միջոցները, ես ուրեմն չեմ ցանկանա իրենց լրատվամիջոցներ համարել եւ լրագրողներ համարել որոշների պարագայում, իրենք փաստացի տարածում են այն նարատիվները եւ քարոզչական թեզերը, որոնք տարածում են այդ ձեր կողմից նշված ռուսական լրատվամիջոցի կամ ռուսական պրոպագանդիստը կամ ադրբեջանական պրոպագանդիստը։ Ես այսպես այստեղ տարբերություն չեմ դնում եւ երբ որ մենք ասում ենք Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ է գնում, այդ հիբրիդային պատերազմի դասական դրսևորում է դա, որպեսզի նսեմացնեն Հայաստանի, անկախ նրանից թե ով է Հայաստանի ղեկավարը, Հայաստանի ղեկավարի ցանկացած այց, եթե դուք հիշում եք, նման կերպ այդ շրջանակները նաեւ վարվեցին, երբ որ Հայաստանի վարչապետը հանդիպեց օրինակ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսին, փողկապներ ծուր, չգիտեմ, վիզներ ծուր, կանգնելու ձևներ ծուր, բայց ոչ ոք բովանդակության Ջեյ Դի Վենսը երկրորդական, երրորդական պաշտոնյա է, հազիվ է ընդունել եւ այլն եւ այլն, այսինքն հնարավորինս բոլոր միջոցներով փորձել նսեմացնել Հայաստանի Հանրապետության ղեկավարության այցերը, չգիտեմ, տարբեր միջազգային այցերը եւ հանդիպումները տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների ղեկավարների եւ առաջնորդների հետ։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Առաքելյան։ Ես եմ շնորհակալ։